Վերջերս համացանցում տարածվող նյութերի մի շարք մեկնաբանություններում համացանցի բազմաթիվ օգտատերեր քննարկում էին այն թեման, թե իբրև Սոֆի Դևոյանը ամուսնալուծվել է հարսանիքից մոտ մեկ ամիս հետո։ Բնականաբար, այս լուրերը չեն համապատասխանում իրականությանը, և Սոֆին ինքն էլ որոշել է ինստագրամյան իր էջի սթորի բաժնում ակնարկել այդ մասին և հրապարակել է իր ամուսնական մատանու լուսանկարը։ Սոֆի Դևոյանը շարունակում է ակտիվություն ցուցաբերել սոցիալական իր հարթակներում և հերթական անգամ նույնպես նոր լուսանկարներով ու տեսանյութերով էր հանդես եկել ինստագրամյան իր էջի սթորի բաժնում։ Լուսանկարներից մեկին կից Սոֆին գրել էր. «Ուրբաթը ինձ մոտ պաշտոնապես երկուշաբթի օրվանից ծանր է»։ Նշենք, որ ավելի վաղ հայտնել էինք։ Սթար Նյութը դեռ շաբաթներ առաջ էր հանդես եկել բացառիկ նորությամբ ու հայտնել, թե իրականում ով է Սոֆի Դևոյանի ամուսինը։ Ինչպես արդեն հայտնել էինք, Կիմ Առաքելյանը Փյունիկ ֆուտբոլային ակումբի գլխավոր տնօրենն էր, և ահա այսօր Փյունիկ ֆուտբոլային ակումբի պաշտոնական էջը տարածել է հայտարարություն ու նշել, որ Կիմ Առաքելյանը հեռացել է գլխավոր տնօրենի պաշտոնից։ Նա այդ պաշտոնը զբաղեցնում էր 2021 թվականի հունվարից։ Հայտարարության մեջ մասնավորապես նշված էր. «Շնորհակալություն ենք հայտնում պարոն Առաքելյանին կատարած մեծ աշխատանքի և մեր ակումբում անցկացրած տարիների համար»։ Թե որն է աշխատանքից ազատվելու պատճառը, ակումբը չէր հայտնել։ Ամիսներ առաջ պարուհի Սոֆի Դևոյանը հանդես էր եկել նոր հարցազրույցով, որի ընթացքում բացառիկ մանրամասներ էր հայտնել իր և Լուիզա Ղամբարյանի շփման մասին։ Խոսելով հարսի՝ երգչուհի Զարուհի Բաբայանի հետ հարաբերությունների մասին՝ Սոֆի Դևոյանն ասել էր. «Մենք այդպես սիրով ենք Զառչկայի հետ, ես իրեն իմ երեխայի պես սիրում եմ, ինքը իմ աղջիկն ա։ Մտածում էր՝ ոնց ա տենց ստացվում, որ մենք լավ ենք իրար վերաբերվում, իրար հասկանում ենք, մտածում էի՝ դա տարիքի հետ է կապված, թե ուղղակի համընկել են մեր բնավորությունները։ Շատ անգամ լռում ենք ու իրար հետ նույն բանն ենք ուզում խոսել։ Երևի մարդու բնավորությունից է, մարդը տարիների ընթացքում շատ բան սովորում է, ավելի խելացի է դառնում, ավելի ինտելեկտուալ է դառնում, ավելի շատ բաներ է հասկանում, բայց եթե դու պինդ ես, քեզ ոչինչ չի կարող փոխել, երբեք չպետք է փորձես մարդուն փոխել, որովհետև դա անիմաստ է։ Երևի երկուսս էլ հասկացել ենք, թե ինչ ձևի մարդիկ պետք է ընտանիքում ապրեն։ Ես չեմ հիշում, որ մեր տանը վեճ լինի, կռիվ լինի, ես չեմ պատկերացնում տենց բան։ Մենք կարող ենք խոսել, վիճել, արվեստի մասին տարբեր հարցեր քննարկել»։ Լուիզա Ղամբարյանի հետ հարաբերությունների մասին պատմելով էլ պարուհին նշել էր. «Ես եմ Լուիզային առաջարկել, ասել եմ՝ ամուսնացեք, երեխա կունենաք, սիրում եք իրար։ Մենք լավ ընկերություն ենք անում ընտանիքներով։ Ցավոք, Գեորգի Կիմիչը տենց շուտ գնաց կյանքից, բայց Լուիզան, Գաբին մինչև հիմա իրար տուն ենք գնում, շատ ջերմ հարաբերություններ են, եթե որևէ հարց լինի, տղաս ու մենք ամբողջ ընտանիքով իր կողքին ենք»։ Հավելենք, որ դեռ տարիներ առաջ տված հարցազրույցներից մեկում Լուիզա Ղամբարյանը ևս խոսել էր մի շարք թեմաների մասին։ «Ինձ համար անցյալից կառչողը խնդիրներ ունեցող մարդն է։ Մանկության տարիների մասին ինձ հիշեցնում են լրագրողներն ու աղջիկս։ Ես ապրում եմ ներկայով և մտածում ապագայի մասին։ Այնուամենայնիվ, մանկությունից լավ հիշողություններ ունեմ։ Շատ ուրախ, զվարթ օրեր էին, որոնք կապված էին արվեստի, պոեզիայի, երաժշտության հետ։ Իմ հայրը դերասան չդարձավ, բայց իր հոգու խորքում միշտ եղել է արտիստ։ Նա մեզ սովորեցնում էր հայ, ռուս դասականների բանաստեղծություններ։ Մեր տանը կազմակերպում էինք հանդեսներ հորս գլխավորությամբ։ Մանկությունս ասոցացվում է լավ մարդկանց հետ, որոնք նստում էին սեղանի շուրջ, պատմում տարբեր պատմություններ։ Մանկության տարիներից միայն լավ հիշողություններ են, նույնը չէի ասի պատանեկության տարիների մասին։ Պատանեկությունս համընկավ 88-ի շարժման և դրան հետևած դժվար տարիների հետ։ Հիշում եմ, հայրս, ստեղծագործ, կյանքը մի գաղափարի համար ապրած և սերունդներ կրթած մարդ, գնում էր այգու ծառերն էր կտրում, որ իր երեխաներին կարողանար տաքացնել։ Երբ ասում էին, որ հորս կորցնելուց հետո ավելի եմ զգալու նրա կարիքը, կարծում էի, թե մարդիկ են ինչ-որ բաներ են խոսում, բայց իսկապես ոչ մի կերպ չեմ կարողանում հարմարվել նրա բացակայությանը, ամեն վայրկյան ունեմ նրա կարիքը։ Իմ պապան ոչ միայն կենսաբանական հայր էր, այլև շատ լավ ընկեր, խորհրդատու։ Պատահական չէ, որ ընտրեցի ինձանից տարիքով բավական մեծ ամուսին։ Ես հիմա եմ հասկանում ինչու, առաջ չէի հասկանում։ Հայրս ինձ համար իսկապես իդեալ է եղել։ Ինչ վերաբերում է խորհրդին, միշտ միշտ ասում էր, որ ես միայն մեկ թերություն ունեմ՝ անզուսպ եմ, անզուսպ իմ ցանկություններում, իմ բառերի, էմոցիաների մեջ։ Ասում էր՝ աշխատիր քո զսպվածության վրա, եղիր ավելի կառավարելի, ավելի զուսպ և համբերատար։ Սա մեխի պես տպավորվել է մեջս։ Չեմ սիրում մենակություն։ Տարիներ առաջ ձգտում էի մենակության, հիմա՝ ոչ, բայց չեմ էլ սիրում շատ ակտիվ, մարդաշատ միջավայր։ Չունեմ շատ ընկերներ, որովհետև առաջ շատ ունեի։ Կյանքը մաղեց նրանց։ Նրանք գուցե շատ լավ մարդ են, գուցե ես եմ սխալվել, որ ընկերությունը չշարունակվեց։ Կյանքի դասերը հանգեցրին նրան, որ ես հիմա ունեմ քիչ, բայց իսկական ընկերներ։ Ժամանակի ազդեցությունը շատ մեծ է թե՛ կնոջ, թե՛ տղամարդու ինքնադրսևորման վրա, բայց մեծ հաշվով կարծում եմ, որ մարդը ինքն է որոշում իր ճակատագիրը, նաև՝ թե ինչպես պետք է հասնի ձգտումներին։ Մի լավ խոսք կա՝ ուզում ես լինել երջանիկ, եղիր, թե ինչպես ես հասնում դրան՝ քո գործն է և քո որոշումը։ Մեկի համար դա ցանկացած պատ և բարոյական նորմ քանդելը և ամեն գնով ուզածին հասնելն է, բայց մարդ էլ կա, որի համար հստակ սահմանափակումներ են դրված։ Ասենք, նա երբեք չի կարող ուրիշի երջանկության հաշվին կառուցել իր երջանկությունը։ Ես դրական եմ ընկալում տղամարդկանց և առաջին հերթին նրանց մեջ դրական հատկանիշներ եմ փնտրում։ Տղամարդկանց ավելի ընդունում եմ, քան հակառակը։ Կան կանայք, ովքեր տղամարդկանց մեջ տեսնում են հակառակորդի, որսորդի, շան։ Կարծում եմ, այդպիսի կանանց կյանքում ինչ-որ բան սխալ է ընթացել։ Ես գնահատում եմ տղամարդկանց, կարևորում եմ նրանց անհրաժեշտությունը կնոջ կյանքում։ Կինը կին է, երբ իր կողքին կա տղամարդ, որի ուսին կարող է հենել գլուխը։ Չեմ սիրում, երբ տղամարդը չունի հումորի զգացողություն, տգետ է, ձեռնփակ է և իհարկե չեմ կարող հանդուրժել ինքնասիրահարված, փառասեր տղամարդկանց։ Վստահ եմ, որ խանդ կա, իմ մեջ էլ կա, պարզապես հաճախ թաքցնում եմ, փորձում եմ հորս խորհուրդը հիշելով զսպել այդ ամենը։ Ամուսնուս պարագայում վստահ եմ, որ կա, եթե ոչ ավելի շատ, քան ինձանում, որովհետև շփվում եմ տարբեր տարիքի և տարբեր արտաքին ունեցող մարդկանց հետ, բայց մենք դրան տեղի չենք տալիս։ Հազարից մեկ, երբ զգում եմ, որ մեր կյանքը մի քիչ անհետաքրքիր է դառնում, խանդի թեման արհեստականորեն բարձրացնում եմ, ընդամենը այդքանը։ Նվերի ամենան չի լինում։ Ինձ համար շատ արժեքավոր են, օրինակ, հայրիկիս նվիրած ականջօղերը ինստիտուտ ընդունվելու առթիվ, առանձնահատուկ թանկ է առաջին ուսուցչուհուս նվիրած բացիկը, որտեղ նա մարգարեական մոտիվներով գրել է, թե ինչպիսին է պատկերացնում իմ ապագան և նշել է, որ իմ տեղը բեմն է։ Ինձ համար ճակատագրի ամենամեծ նվերն ընտանիքս է։ Բազմաթիվ արժեքավոր նվերներ ունեմ երկրպագուներիս կողմից ստացված, այնպես որ դրանք շատ են։ Մարդիկ, ում կյանքում ամբողջ պարտական եմ, ծնողներս են։ Հենց նրանց շնորհիվ է, որ ես այսօր այնպիսին եմ, ինչպիսին կամ իմ բոլոր առավելությունների համար ծնողներիս եմ պարտական։ Որպեսզի լինել երջանիկ, հարկավոր է պարզապես սիրել երջանկությունը և ուզենալ երջանիկ լինել։ Եթե ունենում եմ մի փոքր ազատ ժամանակ, առաջին հերթին, իհարկե, նվիրում եմ դստերս, դա անհրաժեշտ և հաճելիի միքս է։ Տղամարդուն չի կարելի բռի մեջ պահել, հենց փորձես պահել՝ կգնա։ Պետք է պարզապես կարողանալ համբերատար և անշահախնդիր սիրել։ Եթե այս երկու կարևորագույն հատկություններն ունես, քո պահանջներն էլ, շահերն էլ կբավարարվեն։ Հայ աղջիկների ամենամեծ առանձնահատկությունը ընտանիքին նվիրումն է։ Դա իրենց մեջ գենետիկորեն է դրված, ամենաբնազդային մակարդակով, անկախ հասարակական դիրքից, դավանած արժեքներից հայ աղջկա, կնոջ համար ընտանիքը կարևորագույն արժեք է։ Նույնիսկ բարոյական փայլուն կյանքով չապրող կանանց դեպքում էլի ընտանիքը բարձրագույն տեղում է, իսկ այլազգի շատ կանանց մոտ դա այդքան էլ ընդգծված չէ։ Մանկուց ցանկացել եմ բազմազավակ ընտանիք ունենալ, բայց դա այն երազանքը չէ, որին ափսոսանքով եմ նայում։ Աստծուն փառք եմ տալիս և գոհանում եմ իմ ընտանիքի համար, այնպես որ նման երազանք երևի թե չկա։ Իմ կյանքի ամենադժվար պահերին ապավինում եմ Աստվածաշնչին։ Այն, ինչ մեզ չի սպանում, ավելի է ամրացնում։ Այն փորձությունը, որին հանդիպելով ձեզ թվում է, թե աշխարհի վերջն է, իրականում Աստված ուղարկել է ձեզ փորձելու համար։ Եթե ապավինեք Տիրոջը, նույնիսկ ամենածանր իրավիճակը կարող եք նրա շնորհիվ հարթել։ Ես կոնֆլիկտներին հակված մարդ չեմ, զուտ անցկացրած ժամանակի համար եմ զղջում, թեև պարապուրդի հազվադեպ եմ մատնվել։ Մտածում եմ, որ կարելի էր կյանքն ավելի գեղեցիկ ապրել, ավելի գունավոր, կարելի էր կյանքից ավելի շատ բան վերցնել և ավելի շատ բարիք գործել, խաղաղություն տարածել։ Եթե պարտադիր պետք է ընտրեմ հակառակորդ, թե թշնամի, ապա հակառակորդը։ Թշնամին ցանկացած դեպքում տանում է չարության, իսկ հակառակորդն արթնացնում է մրցակցելու, առաջ գնալու մղում, խթան, նշել էր դերասանուհին։